Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Շատ շնորհակալ եմ, որ հրավերքը ընդունել եք, ուրախ եմ ձեզ տեսնելու եւ հույսով եմ, որ ձեր տրամադրությունը լավ է։ Այսօր մտադրված ենք հանգիստ խոսել եւ ես կաշխատեմ պատասխանել այն բոլոր հարցերին, որոնք որ ձեզ հուզում են։ Սկսենք։ Խնդրեմ։ Շնորհակալություն հնարավորության համար, պարոն վարչապետ։ Առաջի հարցը վերաբերում է կառավարության ծրագրին եւ ավելի կոնկրետացնելով դուք բեկումնային զարգացման մասին խոսեցիք եւ բեկումնային զարգացման եւ որ գերատեսչություններից եք առաջնահերթ ակնկալում այդ բեկումը։ Իհարկե, կարծում եմ ակնկալում եք բոլորից, բայց որոնք պիտի լինեն այդ լոկոմոտիվը։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Կառավարության ծրագրի մասին մենք ասել ենք հետեւյալը, որ երկու փուլից է բաղկացած լինելու։ Առաջի փուլը պրակտիկորեն ներկայացրել ենք կառավարության ծրագրով, որը ներկայացրել ենք ազգային ժողով։ Երկրորդ փուլը երկարաժամկետ ծրագիր է, թե ինչպես ենք մենք պատկերացնում, դեպի ուր պետք է գնա մեր երկիրը։ Հայտարարել ենք, որ ստեղծելու ենք ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոն, որը վերջնական փուլում է, որ լինելու է մասնավոր պետություն համագործակցության շրջանակներում, որ մաքսիմալ ընդգրկելու ենք մեր հայրենակիցներին հայտնի սփյուռքում որոշակի կենսագրություն ունեցող, որոշակի պոտենցիալ ունեցող, որպեսզի ներգրավեն, եւ կարծում եմ, որ շատ հետաքրքիր հարթակ ենք ստեղծելու, որտեղ բաց եւ պրոֆեսիոնալ մակարդակով քննարկելու ենք, թե ուր են գնալու։ Ինչ վերաբերում է այն ոլորտներին, որոնք որ կարող են որոշակի սենց դրայվերի ֆունկցիա իր վրա վերցնեն, դրանք առաջինը IT-ն ու high-tech-ն է։ Կարծում եմ, որ գյուղատնտեսության մեջ մենք բավականին անելիքներ ունենք եւ հիմնականում այնտեղ փորձելու ենք մաքսիմալ հաշվի առնենք այն երկրների փորձը, որոնք որ, նու, սենց բառս ձևակերպեմ, խելոք գյուղատնտեսություն են վարում։ Հետաքրքիր ոլորտ է իհարկե մեր հանքային ոլորտը, հետաքրքիր ոլորտ է էներգետիկան, հետաքրքիր ոլորտ է տուրիզմը, հետաքրքիր ոլորտ է ոսկերչությունը եւ դրա նման ուղղությունները։ Բայց դա չի նշանակում, որ մենք այլ ուղղություններով, հա, փոքր միջին բիզնես, ինչ որ նորարարական տեխնոլոգիաներ, մենք դրանով չենք զբաղվելու։ Խնդրեմ։ Առանց որևէ ագրեսիվության, բայց կարծում եմ պատրաստ եք քննադատական հարցեր լսել, հա։ Ճիշտ ասած, հիմնականում դրանք են։ Դրանք են։ Բարեգործական ընդհանուր միությունում ձեր դիտարկումը այն կապակցությամբ, թե ինչու եք նշանակումներ մարդկանց, ովքեր գոնե նախկինում ղեկավարել են կամ հիմա էլ ունեն բիզնես շահագրգռվածություն ոլորտներում, դուք պատասխանեցիք, թե չեք ուզում, որ նշանակվեն մարդիկ, մոտավոր էս էր, որ աչքերը աջ ձախ կնետեն։ Հիմա ժողովրդական լեզվով ասած դուք ասեցիք, ես նույն ձևով շարունակեմ, հա, ժողովրդական լեզվով աչքը կշտանալու հատկություն ունի, պարոն Կարապետյան։ Եվ քանի կադրային քաղաքականության մասին է նշանակ խոսքը, տեսեք, բավական քննադատությունների տեղիք տվեց այն, որ կառավարությունը բավական շատ համալրվեց մարդկանցով, ովքեր ձեզ ուղեկցում էին ձեր նախորդ աշխատանքում, հա, եւ տեղիք տալով բազմաթիվ հումորների, թե կառավարությունը գազաֆիկացվեց, գազ տվեց եւ այլն, եւ այլն։ Օրինակ, ձեր աչքը կշտանալու հատկություն ունի։ Վստահ եք։ Շատ լավ։ Ես այդ կարծիքի չեմ։ Աչք կշտանալու կամ, չգիտեմ, կուշտ հոգեբանություն ունենալու հատկությունը դա փողի քանակից չի եւ կաշելուկի հաստությունից չի։ Ես գիտեմ բազմաթիվ մարդիկ, որոնք որ այդ առումով, եթե բառը կուշտը հնարավոր է օգտագործել, կուշտ են։ Մեկ։ Երկրորդը, թիմը ընտրելուց ես իրոք ընտրել եմ այն մարդկանց, որոնց որ բարոյական կերպարի եւ նաեւ պաշտոնի օգտագործումը համոզված եմ, որ չեն օգտագործի անձնական հարստացման եւ բիզնեսի լոբինգ անելուն։ Եթե այդպես չլինի, ապա ես առաջինը հենց կնախատեմ եւ դրա դեմը կառնեմ։ Երրորդը, իրականում մենք ռեֆորմ անելու ժամանակ խնդիր ենք ունենալու ոնց ենք պետական համակարգի վարձավճարները փոխելու, որպեսզի կարողանանք մոտիվացնենք, լավ մասնագետների ներգրավենք, որպեսզի իրենց համար հետաքրքիր լինի, թե պրոֆեսիոնալ աճի առումով, թե կենցաղային, ընտանեկան եւ այլ խնդիրներ լուծելու առումով, որտեղ այսօր լավագույն տեղը չի դա։ Չորրորդը, թիմ ընտրելուց իհարկե ես ընտրում եմ այն մարդկանց, որոնք իմ հետ ճանապարհ են անցրել։ Եվ իրականում գազաֆիկացիայի մասին որ խոսում են, որ վերցնեք, այդ քանակը վերջավոր է, շատ չի։ Բայց ոնց եք դուք պատկերացնում ես իմ թիմ ընտրեմ։ Թիմ ընտրելու ժամանակ, գործընկերներ ընտրելու ժամանակ ես բազմաթիվ պրոբլեմներ եմ ունեցել։ Կան մարդիկ, որոնց որ ես որոշակի ավանսով եմ նշանակել, որտեղ այդ պահին ավելի լավ թեկնածու չեմ ունեցել։ Եվ ցավոք սրտի մենք պետք է ֆիքսենք, որ մեր պահեստային հարթակը կադրերի այնքան էլ մեծ չի։ Եթե դուք ունեք լավ կադրեր, որոնց որ ձեր առջև տեսնում եք, որոնք որ կարող են որոշակի ոլորտներ կառավարեն, ես մենակ շնորհակալ կլինեմ, եթե ինձ խորհուրդ տաք եւ մենք ունենանք այդ տվյալների բազան։ Հետագայում, որտեվ ինձ թվում է այդ պրոցեսը անընդհատ է, ռեգուլյար առաջանալու են տեղեր, որտեղ որ մենք նոր կադրի կարիք ենք ունենալու, սիրով կքննարկեմ այն։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, ասացեք, խնդրեմ, դուք ավարտել եք պրոբլեմների ինվենտարիզացիան, այսինքն թե ինչպիսի տնտեսություն եք ժառանգել, ինչպիսին է պատկերը, որպեսզի անցնեք դրանց լուծմանը։ Դա առաջին հարցը, եւ երկրորդ հարցը, հասկանալի է, որ ամենակարևորը 2017-ի համար դրանք նաև օտարերկրյա ներդրումներն են։ Ձեր թիմը ունի հաշվարկ, քանի միլիոն դոլարի օտարերկրյա ուղիղ ներդրումներ կլինեն եւ որքան աշխատատեղ կբացվի, որովհետեւ այլ բան է, երբ որ վարչարարությունն են ուժեղացնում, երբ որ կառավարումը դարձնում են արդյունավետ, եւ այլ բան է, երբ որ արդեն տնտեսական հստակ թվեր կան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մեկը մյուսի հետ իրականում փոխկապակցված է։ Գույքագրում արել ենք ամբողջը, թե չէ, դեռ ամբողջը չեն գույքագրել եւ յուրաքանչյուր օր մի նոր բան ենք պարզում, բայց սենց մակրո առումով քիչ թե շատ պատկերացնում ենք։ Մակրո առումով քիչ թե շատ ուղղությունները ոնց են գնալու, որ ուղղություններով, որ ոլորտներով պատկերացնում ենք, տեղ կա ավելի խորը, տեղ կա ոչ։ Հաշվարկ, թե 2017 թվականին ինչքան կլինի ներդրումները եւ ինչքան աշխատատեղ ունենք, հստակ տենց չունենք, բայց մենք պատկերացնում ենք, եթե մեզ հնարավորություն տրվի երկարատև աշխատելու, ապա մոտավորապես ինչքան ներդրումներ են տարեկան պետք, որպեսզի մենք հնան երկու անգամ աճ տանք այն տարվա ընթացքում կամ հնան երեք անգամ աճ տանք, եւ այսպես ասած այն նպատակները, ինչին մենք պետք է ձգտենք, ձևակերպել ենք։ Ես ասել եմ բազմիցս, այսօր էլ եմ ուզում ասեմ, այս նախընտրական փուլը ռեալ շատ խանգարում է տնտեսության ակտիվացմանը, որովհետեւ բազմաթիվ մարդիկ, պրակտիկորեն կամայական մարդ, նույնիսկ տան գույքը առնելուց, չգիտես ինչի հետաձգում է ապրիլի 2-ից հետո առնելը, բիզնեսմենները նույն կերպ։ Կառավարման էֆեկտիվությունը, վարչարարությունը, ինչպես որ դուք ասեցիք, շատ խիստ փոխկապակցված է այդ երկրորդ հարցի հետ։ Եթե մենք ռեալ կարողանանք արդար միջավայրը ստեղծենք եւ բիզնեսմենը հասկանա, որ ինքը անսպասելի իր համար զարգացումներ չի ունենա, խոչընդոտներ չի ունենա, իր համարձակությունը գումար դնելու բավականին աշխուժանում է։ Եվ դա շատ հետաքրքիր, սենց հետադարձ կապով գործընթաց է, որը ռեգուլյար ստուգվում է։ Հիմա մեզ էլ ստուգում են, փորձում են, գալիս են սահմանը անցնելուց ինչ որ ապրանք, որը նախկինում ասում են խոչընդոտներ կա, ստուգում են կանցնի, թե չի անցնի։ Այս գործընթացը ինչքան շուտ մեկս մյուսին այդ ազդակները տա եւ գործարար մարդը, ինվեստորը, բիզնեսմենը ոգևորվի կամ որոշում կհասնի, որ ներդնի, դրանից շատ խիստ կախված է։ Երբ որ բնականոն ռեժիմի ընկնենք, սենց ռիսկային որոշակի կետեր չլինի, հա, ապրիլից հետո կանխատեսելը, հաշվարկները անելը շատ ավելի հեշտ գործընթաց կլինի, քան այսօր։ Բայց կարծում եմ, որ մենք վերջ առաջ նման թվեր հայտարարելու ենք մեր կանխատեսումները։ Ամենահամեստ հաշվարկներով, նվազագույնը, չգիտեմ, 200 աշխատատեղ եւ 3 միլիոն չունեք որևէ թիվ։ 200 աշխատատեղ եւ 3 միլիոն առնվազն ձեզ խոստանում եմ, եթե այդ թիվը բավարարում է։ Կլինի ավելին։ Իմ հարցը սա հարկային օրենսգրքի մասին է։ Դա է մեծ դոկումենտներ, որ պետք է սկսեր ինչ որ բան փոխել, արմատական։ փոխել Հայաստանում եւ դաշտը ավելացնել, լավացնել դաշտը եւ ավելացնել հարկային բազան Հայաստանում։ Հարկային օրենսգրքի վերաբերյալ, եւ դուք ճիշտ եք ասում, երկար աշխատել ենք այդ օրենսգրքի վրա, կառավարությունը երկար աշխատել է, եւ մենք ունեինք պարտավորություն որոշակի ժամկետում ընդունել։ Ինչ վերաբերում է մեր վերաբերմունքին, մասամբ դուք ճիշտ ձևակերպեցիք, մասամբ ոչ այնքան, կասեմ հետեւյալը. հարկային օրենսգիրքը ինքը իր էությամբ ինքը վատ փաստաթուղթ չի։ Ինքը նույնիսկ իրավունք ունի եւ գործում է։ Այնտեղ դժգոհություն էր առաջացել այն բիզնեսի ներկայացուցիչներից, այն պոտենցիալ հարկատուներից, որոնց վրա հարկը ավելացել էր եւ որոնք որ աշխատում էին սպիտակ դաշտում։ Եւ իրենց պրետենզիան ձևակերպում է հետեւյալ կերպ. դուք ձեր հարկային մուտքերը միայն ավելացնում եք մեր հաշվին, քանի որ մենք սպիտակ դաշտում ենք աշխատում եւ ձեր քայլերը չեք ձեռնարկում, որպեսզի ստվերը բերեք, եւ մենք ինչ մեղավորն ենք կամ մենք ենք միակ թիրախը, այդ առումով իրենց դժգոհությունը իրավունք ունի լինելու։ Հետագայում մենք հարկային օրենսգրքին եւ հարկային ռեֆորմին անդրադառնալու ենք, այո։ Ստրատեգիական մեր նախաձեռնությունների կենտրոնում մենք նախատեսել ենք առաջի 5-6 ուղղությունը բարեփոխումների, որոնց թվում է նաև հարկային ռեֆորմը։ Պարոն վարչապետ, ինձ համար մեր արտաքին տնտեսական կապերից ամենաառեղծվածային հարցերից մեկը մեր գազի գնի գնագոյացումն է։ Ինձ միշտ հետաքրքրել է, ոնց է ստացվում, որ Տյումենից գազը գալիս է, հասնում է Հայաստանի սահման նույն գնով, հա, մոտավորապես ինչ այդ 40 կիլոմետրը մինչև գալիս է Երևան։ Այս առումով հաճախ են հնչում մեկնաբանություններ, ոչ միայն իմ կողմից, այլ համացանցում համենայն դեպս առավել հաճախ հնչող մեկնաբանություններից մեկը այն է, որ Գազպրոմը նապերստնիկի պես է, հա, ինքը իրեն գազը թանկով էժանացնում է, բայց մեր վրա դա չի անդրադառնում։ Կարելի է արդյոք ակնկալել, որ գազի էական էժանացում կլինի, որովհետև անգամ ԵԱՏՄ մտնելուց հետո մեզ մոտ սպառողին գազը հասնում է ավելի թանկ, քան ոչ ԵԱՏՄ անդամ հանդիսացող շատ երկրներում։ Շնորհակալություն։ Օրինակ որ։ Օրինակ ոչ ԵԱՏՄ։ Համաձայն Սոլովյովի երեկվա հայտարարության իր հաղորդման, օրինակ Լեհաստան։ Վստահ չեմ, Սոլովյովը իմ շատ լավ ընկերն է եւ բարեկամն է, բայց վստահ չեմ, որ ինքը գազի գների մեջ նույն չափ կոմպետենտ է, ինչ որ տեսեք ոնց է։ Գինը Հայաստանի սպառողների համար որոշվում է շատ պարզ մեխանիզմով։ Մեխանիզմը հետեւյալն է. գազի գին սահմանին, հաստատուն ծախսեր ամբողջ համակարգով մեկ, բաժանած այն քանակ գազի, որը որ վաճառվում է։ Դրանով որոշվում է միջին մարժան եւ համապատասխան շահութաբերություն է տրվում։ Հանրային կարգավորող հանձնաժողովը հաստատուն ծախսերը ռեգուլյար վեր է ստուգում եւ կարծում եմ, որ դուք համոզված եք, որ իշխանությունը որևէ ռեզոն չունի այդ սակագինը բարձրացնելու, որովհետեւ մեր քաղաքացիները, մեր բիզնեսը, մեր սպառողները բավականին գրգռված են դրան վերաբերվում։ Երբ որ մենք վաճառում ենք 2 միլիարդ, երբ որ համակարգը թույլ է տալի 8 միլիարդ վաճառելու, մի միավոր գազի վրայի մարժան ընկնում է բավականին բարձր։ Հարց. ինչի է մեր երկրում մարժան այսքան, Ուկրաինայում, Բելառուսիայում, Վրաստանում ոչ այսքան։ Գազի գնի վրա ազդում են մի քանի գործոններ։ Բացի այդ մատակարարից, սեփական գազ ունի, չունի, տրանզիտային հնարավորություն ունի, չունի։ Այդ իսկ առումով բոլոր այն երկրները, ում հետ համեմատվել են Հայաստանի գազի գները եւ մարժաները, տարբերվում են Հայաստանից։ Մենք միակն ենք, որ սեփական գազ չունենք եւ տրանզիտի գործոն չունենք, որովհետեւ երկրներ կան, որոնք որոշակի զանգվածին տալիս են գազի մատակարարման գնից էժան։ Այսինքն, որ ինքը 200 դոլարով գազի գինը առնում, ներքին գինը 140 է։ Դա չի նշանակում, չէ, որ ինքը մինուս 60 դոլար է, որովհետեւ ինքը ունի սեփական գազ եւ տրանզիտից, օրինակ, Բելառուսիան ֆանտաստիկ թիվ է առնում տրանզիտից, Ուկրաինան ֆանտաստիկ թիվ է առնում տրանզիտից, Վրաստանը եւ սեփական գազ ունի, ոչ մեծ քանակի, եւ ունի բազմաթիվ տրանզիտներ, ռուսական տրանզիտը դեպի մեզ, ադրբեջանական տրանզիտը դեպի Թուրքիա։ Շատ պարզ հաշվարկելի բան է։ Սա է բացատրությունը։ Հունվարի 1-ից չէժանացավ։ Մենք սենսացիա ենք ակնկալում մի բանի վրա, որ այնքան բնականոն է, 150 դոլար սահմանի վրա գազի գին, նու Իրանի դեպքերը շատ են բերում։ Չէ, ինչի Իրանից չեք վերցնում։ Իրանի գազի գինը, եթե մենք դոլարով առնենք, ավելի թանկ է, քան 150 դոլարը։ Հավատում եք արդյոք դուք ազգային վիճակագրական ծառայության տված տվյալներին։ Մասնավորապես, եթե հավատում եք, ապա խնդրում եմ բացատրեք, ինչ եղավ մեր գյուղատնտեսության հետ հոկտեմբերին, որ 30%-ով անկում ապրեց, 20%-ով շինարարությունը անկում ապրեց, թե անցած ամիս էլ 20%-ով անկում ապրեց, բան եւ այլն եւ այլն։ Երկրորդը, հավատում եք, որ մեր ծառայությունների ոլորտը 16% տենց թռիչքային աճ ա եղել, ինչքանով ա դա պայմանավորված, օրինակ, կազինոներով։ Վիճակագրական մեր տվյալներին, ընդ որում ոչ միայն ես, նաև վիճակագրության կոմիտեի նախագահան, ունենք որոշակի, ոնց ձևակերպեմ, մտավախություններ, որովհետև գյուղատնտեսության ոլորտում վիճակագրական տվյալների հավաքագրումը կազմակերպվում է համայնքապետերի, մարզպետների միջոցով, որտեղ սուբյեկտիվ գործոնի ազդեցությունը բավականին մեծ է։ Գյուղատնտեսության անկումը, կարծում եմ, բացատրում է եւ օբյեկտիվ պատճառներով, եւ գուցե եւ վիճակագրական տվյալների ավելի սուր օբյեկտիվ վերահսկողությունով։ Սերվիսը ինչի է աճի, չեմ կարող բացատրել, բայց սերվիսի ոլորտի մեջ, կարծում եմ, հավատալու հավանականությունը ավելի բարձր է, որտեվ դա հաշվարկելի է, հիմնականում հետադարձ կապը եւ ստուգիչ, սենց ասեմ, ռեպերները բավականին շատ են։ Հետաքրքիր է ԽՍՀՄ-ի նկատմամբ կարոտախտ կա ձեր մեջ, թե չէ, որտեվ երբ որ ասեց 7000 հոգի, Ինչի նկատմամբ։ ԽՍՀՄ-ի։ Հա։ 7000 հոգի մեկ օրվա մեջ անդամագրվեցին, մենք բոլորս գնացինք մեր պատանեկություն, ոմանք էլ երիտասարդություն, եւ կուզենայի կրկնել գործընկերոջս հարցը, այնուամենայնիվ 2018 թվականին որտեղ եք տեսնում ձեզ։ ԽՍՀՄ-ի նկատմամբ շատ անտարբեր եմ եւ հանգիստ եմ։ 7000 հոգին ընդունվել է եւ ստիպողական է թե չէ, դուք այնքան հնարավորություն ունեք այդ ստուգելու։ Համենայն դեպս իմ կողմից որևէ պարտադրանք չի եղել։ Ես չեմ բացառում, որ տեղերում որոշակի մարդիկ կարող են գերլծված լինեն այդ աշխատանքի մեջ, բայց չգիտեմ ինչի, որ ասեք հիմնավորի կամ գուցե չեմ հիմնավորի, եթե նույնիսկ մարդիկ կան, որոնք ստիպված են ընդունվել, իրանք կրիտիկական զանգված չունեն։ Այդ թվում մարդիկ են ընդունվել կուսակցություն իմ թիմակիցներից, որոնք որ երբևիցե չեն մտածել կուսակցական կյանքով ապրելու։ Ինչու՞, որտեվ այսօրվա իրողությունը, այսօրվա այն մարտահրավերը եւ այն բեռը, որը մեր վրա դրված է, պահանջում է քաղաքական հենարան ունենալու, քաղաքական հենարանի մեջ մեր գործընկերները ցանկացել են մասնակցել նաև իրենց կուսակցություն ներգրավելով։ Երրորդ հարցը, որտեղ եմ տեսնում 2018 թվականին, ինձ թվում է մաքսիմալ պատասխանել եմ։ Եթե մեր կառավարությունը, մեր թիմը էֆեկտիվ աշխատի եւ եթե պահանջված լինի, վարչապետ եմ տեսնում։ Տարիներ շարունակ մեծ թվեր են հրամցրել ձեր նախորդները եւ իրենց աշխատանքն էլ պակաս էֆեկտիվ չի եղել ըստ իրենց գնահատման։ Հիմա վերադառնալով ձեր ասած էֆեկտիվության, որ ինչպես հասկանանք, ինչպես եք դուք որոշել էֆեկտիվության չափը՝ թվերով, հանրապետականով, միջին խավով, գործարարներով, ում միջոցով, այսինքն ինչի վրա ենք հիմնվելու, էլի թվեր ենք հրապարակելու եւ որտեւ որպես կանոն թվերը բարձր հրապարակում են, բայց զուգահեռ հասարակության ավելի վատ ապրուստին զուգահեռ։ Ну, ինձ թվում է, երևի ակնկալում է, թե ինչ պատասխան պետք է տամ, ամենամեծ էֆեկտիվությունը եւ ցուցանիշը Հայաստանի Հանրապետության քաղաքացու, չգիտեմ, գյուղացու, բանվորի, ուսուցիչի, զինվորի, սպայի կյանքի, ապրելակերպի, որակի, մակարդակի բարձրացումը։ Բայց դրան զուգահեռ մենք թվեր տալու ենք, թե չէ, իհարկե թվեր տալու ենք։ Սա է, վերջնական ցուցանիշը նա է, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, անկախ նրանից իր սոցիալական ստատուսից, իր կարգավիճակից, իր վրա զգում է, որ իր կյանքը լավանում է։ Այսինքն աղքատության շեմին հասած քաղաքացիների։ Հա։ Առաջի հերթին մենք պետք է նայենք իհարկե ամենախոցելի զանգվածը, որտեղ ամենախոցելի զանգվածի ապրուստի լավ լինելը բոլոր ու բառացիորեն բոլոր շերտերի վրա դրական է ազդում։ Իհարկե, առաջի հերթին իրենց։